Բարև ձեզ ընկերներ, թող Աստված ձեզ բոլորիդ օրհնի, և թող Սուրբ Հոգին, այն Հոգին, ով առաջնորդում է իր երեխաներին, նրանք, ովքեր Սուրբ Հոգուց են ծնված, առաջնորդում է նրանց դեպի ճշմարտությունը, և նրանց չի թողնում, որպեսզի մոլորվեն այս աշխարհում։ Սուրբ Հոգին այն Հոգին է, ով առաջնորդում է դեպի ամեն տեսակի ճշմարտության։ Նա Աստծո Խոսքի միջոցով ազատագրում է մարդկանց և մաքրում է, և իհարկե նրա համար, որպեսզի դուք կարողանաք լսել Սուրբ Հոգու ձայնը, որպեսզի միավորվեք Սուրբ Հոգու հետ և մտնեք Աստծո Արքայություն, հարկավոր է ծնվել Նրանից, հարկավոր է Սուրբ Հոգու մկրտությունը ստանալ։ Ինչպես որ Հիսուսն էր ասում Նիկոդեմոսին. նա, ով որ ջրից և հոգուց չծնվի, չի կարող Աստծո Արքայություն մտնել։ Իսկ նա, ով Սուրբ Հոգուց է ծնվում, նա հոգի է դառնում։ Ոնց կարող է այդպիսի բան լինել, եպիսկոպոս։ Ես սովորական մարդ եմ։ Ես ունեմ մարմին, ունեմ ցանկություններ, ունեմ ֆիզիկական կարիքներ, ինչպես կարող եմ ես հոգի լինել։ Շատ ուշադիր եղեք։ Երբ մարդը Սուրբ Հոգուց է ծնվում, նա հոգևոր է դառնում։ Նա դուրս է գալիս այս ֆիզիկական աշխարհից և մտնում է հոգևոր աշխարհ։ Եվ այդպիսի մարդը, կարող ենք ասել, որ ունակություն է ստանում Աստծո ձայնը լսելու։ Երբ Աստված խոսում է, նա հասկանում է։ Հասկանում է Սուրբ Հոգու ձայնը։ Բայց չնայած դրան, մարդը միևնույն է, ինքն է որոշում կայացնում, հնազանդվել Սուրբ Հոգու ձայնին, թե ոչ։ Դա շատ հիանալի է, իմ ընկերներ։ Բայց նաև կան մարդիկ, ովքեր հոգևոր աշխարհում են ապրում։ Եվ նրանք չեն հետևում իրենց սրտի ցանկություններին։ Ովքեր որ հոգևոր աշխարհում են գտնվում, նրանք մտածում են Աստծո Խոսքի շուրջ։ Եվ մնացած բոլոր հարցերում նույնպես մտածում են։ Չեն հետևում իրենց ցանկություններին։ Այդպիսի մարդիկ միշտ իրենց ուղեղն են օգտագործում, այլ ոչ թե սիրտը։ Եվ գիտեք, դրա համար ինչ-որ կրթություն հարկավոր չէ։ Յուրաքանչյուր մարդ էլ ուղեղ ունի։ Յուրաքանչյուրն էլ կարող է մտածել։ Ովքեր որ մտածում են, նրանք հոգևոր են։ Ովքեր որ չեն մտածում, այլ հետևում են սրտի ցանկություններին, նրանք զգացմունքային են։ Երբ մարդը ծնվում է Սուրբ Հոգուց, նրա բնույթը աստվածային է դառնում։ Երբ նայում են այդ մարդուն, նրա հոգևոր լինելը շատ պարզ է։ Եվ ովքեր որ հոգևոր են, նրանք հասկանում են Աստծո Խոսքը և հասկանալով հնազանդվում են։ Եվ հիմա ուշադիր եղեք։ Դուք ովքեր հիմա անցնում եք խնդիրների միջով, ընտանեկան խնդիրներ ֆինանսական կյանքում, ծնողների հետ, ձեր երեխաների հետ, հնարավոր է այդ իրավիճակը շատ ծանր է, և դուք ձեզ այս աշխարհում լքված եք զգում։ Հնարավոր է ոչ ոք ուշադրություն չի դարձնում ձեզ վրա։ Որովհետև այս աշխարհում մարդիկ ուշադրություն չեն դարձնում նրանց վրա, ովքեր ոչինչ չունեն։ Հնարավոր է դուք այն մարդն եք, ով հասարակության կողմից լքված է, ով անտեսված է ամենուր։ Շատ ուշադիր եղեք։ Որպեսզի դուք հոգևոր դառնաք, կրոնավոր լինելը հարկավոր չէ։ Դուք պետք է հավատի մարդ լինեք։ Հավատի մեջ լինելը դա Աստծո Խոսքին հնազանդ լինելն է։ Աստծո Խոսքը կատարելն է և ձեր կյանքը ըստ Աստծո Խոսքի փոխելն է։ Աստծո Խոսքը հոգևոր է, իսկ նրա երեխաները նույնպես հոգևոր պետք է լինեն։ Եվ նրանք, ովքեր ցանկանում են հոգևոր լինել, կատարում են Աստծո Խոսքը։ Եվ Աստված բացում է իրեն այդ մարդկանց։ Ուշադիր եղեք։ Դուք, ովքեր անցնում եք շատ տարբեր խնդիրների միջով ձեր կյանքում, հնարավոր է դուք ասում եք, ես Սուրբ Հոգուն ունեմ, բայց երբ ինչ-որ խնդիրներ են գալիս, դուք սկսում եք դժգոհել։ Դուք այդ ամենից շատ եք վիրավորվում, ցանկանում եք այլ մարդկանց պատմել, ցանկանում եք, որ ձեզ խղճան։ Կարծես թե այն մարդը, ով լսում է ձեզ,
կարող է ինչ-որ բան անել ձեզ համար։ Նա չի կարող ձեր խնդիրը լուծել։ Այդ ամենը միայն խանգարելու է ձեզ։ Երբ դուք անընդհատ ձեր կյանքը այլ մարդկանց եք պատմում, այդ իրավիճակում սատանան մարդկանց կօգտագործի, որպեսզի ձեզ ճիշտ ուղղությունից շեղի։ Բայց երբ դուք Աստծո խոսքն եք լսում, խոսում եք հոգևոր մարդկանց հետ, Աստծո մարդկանց, նրանք ձեզ ասում են ամեն ինչի համար շնորհակալ եղիր, ամեն ինչի համար շնորհակալություն հայտնիր։ Հենց Աստծո խոսքն է դրա մասին ասում, որ դա Աստծո կամքն է բոլոր նրանց համար, ովքեր Քրիստոսի մեջ են։ Նրանք, ովքեր Սուրբ Հոգուց են ծնվել, հոգևոր են դարձել, եւ այդպիսի մարդիկ Հիսուս Քրիստոսի մեջ են ապրում, եւ ովքեր ապրում են Քրիստոսի մեջ, ունեն այդ հոգևոր պարտականությունը, որպեսզի ամեն ինչի համար շնորհակալություն հայտնեն։ Եպիսկոպոս, բացատրեք ինձ, թե ինչպես կարող եմ շնորհակալություն հայտնել, եթե ես հիմա խնդիրների մեջ եմ։ Իհարկե, երբ մենք ինչ-որ խնդիրների միջով ենք անցնում, երբ մենք ցավ ենք զգում, այդ ժամանակ բոլորս էլ տխրում ենք, բոլորս էլ օգնություն ենք փնտրում։ Թե դուք մտածում եք, որ ինձ մոտ այդպիսի պահեր չեն լինում։ Ես նույնպես անցնում եմ ծանր իրավիճակների միջով, բայց փառք Աստծուն դրանց համար։ Եպիսկոպոս, բայց ինչպես փառք Աստծուն ասեմ, եթե այդ խնդիրն ինձ տանջում է։ Այդ ամենը ժամանակավոր է, եւ մինչև այդ խնդիրը կլուծվի, ասեք փառք Աստծուն դրա համար։ Այդ խոսքը Պողոսն ուղարկել էր Թեսաղոնիկեցիներին։ Այս խոսքը նրանց համար չէ, ովքեր չեն հավատում։ Մարդիկ, ովքեր Աստծուն չեն ճանաչում, իհարկե սա չեն հասկանա։ Բայց եթե անհավատ մարդը ցանկանա ճանաչել այդ խոսքի իշխանությունը, ավելի ճիշտ այդ աղոթքի իշխանությունը, որովհետև երբ դուք Աստծուն շնորհակալություն եք հայտնում, դա նույնպես աղոթք է։ Դուք շփվում եք այդ ժամանակ Աստծո հետ, եւ դա աղոթք է։ Եվ հենց դրանում է երևում մեծությունը, երբ դուք ամեն ինչի համար Աստծուն փառաբանում եք։ Օրինակ, երբ դուք այդ նեղության մեջ եք, այդ ծանր խնդիրների մեջ, հնարավոր է նույնիսկ այդ պահը շատ զզվելի է։ Եվ այդ բոլոր նեղությունների ժամանակ դուք ասում եք. «Տեր, շնորհակալ եմ քեզ»։ Դուք Աստծո հետ այդ ժամանակ շփվում եք, եւ այդ դժվարություններից դուրս եք գալիս եւ մտնում եք Աստծո հոգևոր ներկայություն։ Եվ Տերը տեսնում է, որ դուք հնազանդ եք նրա խոսքին, եւ գալիս է, որպեսզի ազատագրի ձեզ, որպեսզի դուրս անի այդ խնդիրներից։ Որովհետև հենց Աստված է, ով ազատում է, Աստված է, ով լուծում է տալիս։ Բայց դա այն ժամանակ չէ, երբ դուք ինքներդ եք ցանկանում։ Դա տեղի չի ունենալու ձեր ընտրած ժամանակով։ Այնպես չէ, որ դուք Աստծուն ինչ-որ ժամանակ եք տալիս, որ այդ ժամանակահատվածում ձեր ուզածը կատարվի։ Աստված գիտի, թե որ ժամանակն է ավելի լավ ձեզ համար։ Աստված ունի իր ժամանակը։ Նա ավելի լավ գիտի, թե երբ պետք է ձեզ լուծում տա։ Կա ժամանակ, որպեսզի մարդը ծնվի, եւ կա ժամանակ, որպեսզի մահանա։ Եթե իհարկե հասկանում եք, թե ինչի մասին եմ խոսում։ Կա ժամանակ, որպեսզի ցանեք, եւ կա ժամանակ, որ պետք է հնձեք։ Եվ մենք պետք է նույնպես հասկանանք, թե որն է ճիշտ ժամանակը, որ ճիշտ քայլեր անենք։ Շատ մարդկանց Աստված ընտրում է ծնված օրվանից։ Օրինակ Հովնանը։ Նա ընտրված է եղել հենց նրա համար, որպեսզի գնա Նինվե քաղաք։ Նույնիսկ նա փորձում էր փախչել Աստծուց, փորձում էր փախչել այդ կանչից։ Բայց դա անիմաստ էր։ Աստված նրան կանչել էր դրա համար։ Աստված թույլ տվեց, որ Հովնանը հայտնվի այդ մեծ կետի ներսում։ Ինչ որ նրա հետ կատարվել էր, դա Աստված էր թույլ տվել։ Եվ այսօր էլ ինչ որ մեզ հետ կատարվում է, Աստված թույլ է տալիս, որ դա լինի։ Ոչ թե Աստված է դա անում, այլ նա թույլ է տալիս, որովհետև աշխարհն արդեն չարի մեջ է, եւ Աստված այդ ամենը թույլ է տալիս,
որպեսզի մենք նրան ավելի մոտ ճանաչենք։ Աստված ամենակարողն է։ Նա գիտի ամեն ինչի մասին։ Աստված գիտի ձեր բոլոր մտքերը։ Նա գիտի, թե ինչի մասին եք դուք մտածելու, նույնիսկ 1000 տարի հետո։ Եվ նա ամենուր է գտնվում։ Աստծուց անհնար է փախչել։ Դուք չեք կարող թաքնվել Աստծուց։ Եվ երբ մարդը գտնվում է շատ ծանր իրավիճակում, բայց միևնույն է շնորհակալություն է հայտնում Աստծուն, Աստված նկատում է մարդու կողմից այդ գերբնական ուժը, որովհետև մարդը ցանկանում է դուրս գալ այդ իրավիճակից։ Այդ իրավիճակը շատ տհաճ է, բայց միևնույն է մարդը շնորհակալ է Աստծուց։ Ես կարող եմ իմ օրինակը բերել։ Կա մեկ հարց, որի համար ես շատ երկար տարիներ է աղոթում եմ, բայց ես դեռ չեմ տեսնում Աստծո պատասխանը։ Ես հավատում եմ, որ Աստված պատասխանելու է, բայց ես դեռ չեմ տեսնում այդ պատասխանը։ Երբ ես հիշում եմ այդ խնդիրների մասին, ես Աստծուն շնորհակալություն եմ հայտնում, որովհետև հիշում եմ այդ խոսքն Աստվածաշնչում. ամեն ինչի համար շնորհակալ եղեք։ Եվ փոխարենը որպեսզի տխրեմ եւ լացեմ, Սուրբ Հոգին հիշեցնում է ինձ. շնորհակալություն հայտնիր, փառք տուր Աստծուն, եւ ես ամեն ինչի համար շնորհակալ եմ։ Երբեմն մենք նույնպես հայտնվում ենք այդ կետի ներսում, որի ներսում Հովնանն էր։ Եվ Աստված այդ ամենը թույլ է տալիս, որպեսզի մենք այնտեղ գտնվենք, որովհետև Աստված ցանկանում է մեզ ինչ-որ բան սովորեցնել, որպեսզի ավելի շատ ճանաչենք Աստծուն, հասկանանք նրա մեծությունը։ Աստված ցանկանում է, որ մենք փորձառու լինենք։ Նա չի ցանկանում առանց փորձի մեզ թողնել, որպեսզի մենք այս աշխարհում այստեղ եւ այնտեղ վազենք եւ ոչինչ չհասկանանք։ Գիտեք, փոքր երեխաների նման, ովքեր լրջությունը չեն հասկանում եւ միշտ ինչ-որ խաղալիք են փնտրում, որպեսզի զբաղվեն։ Ոչ իմ ընկերներ, Աստված չի ցանկանում, որպեսզի մենք ինչ-որ խաղալիքներ ունենանք։ Ես դա իհարկե այլ իմաստով եմ ասում։ Ինչ-որ բաներ, որոնք մեզ զբաղեցնում են։ Աստված ցանկանում է, որպեսզի մենք ժամանակ չկորցնենք եւ մտածենք նրա մտքերով, նրա խոսքի շուրջ։ Իմ ընկերներ, մյուս անգամ մենք ավելի շատ կխոսենք այս թեմայի մասին։ Իսկ այս կիրակին մեր մոտ յուրահատուկ կիրակի է լինելու։ Մենք աղոթենք նույնպես մեր եկեղեցու համար, որովհետև եկեղեցին մեր մայրն է այստեղ, այս երկրի վրա, որովհետև հայրը, ով է մեր հայրը, իհարկե Աստված, իսկ եկեղեցին մոր նման է, իսկ Հիսուսը այդ եկեղեցու գլուխն է, գլխավորը, և նա ով Աստծուց է ծնված, նա Հիսուսի մարմնի մի մասն է կազմում, և ամեն ինչի համար Աստծուց շնորհակալ է, անընդհատ, որովհետև նա գիտի, ոչ մահը, ոչ կյանքը, ոչինչ այս աշխարհում, ոչ մի պատերազմ, ոչ մի պայքար, ոչ մի խնդիրներ չեն կարող մեզ առանձնացնել Աստծո սիրուց։ Մյուս անգամ մենք ավելի շատ կզրուցենք, իմ ընկերներ։ Թող Աստված ձեզ բոլորիդ օրհնի։ Ամեն։